Տեսա եւ լուսա նկարանող սարքերով արձանագրված իրավախախտումների գործերով կայացված որոշումները փոստային ծառայության միջոցով հաճախ չեն հասնում հասցեատիրոջը։ Պատճառները տարբեր են. Փոստատարի անփութությունից մինչև հասցեատիրոջ միտումնավոր ինչ-ինչ քայլեր, որպեսզի ծրարն իրեն չհասնի։ Ճանապարհային ոստիկանությունն այս առումով արդեն իսկ ձեռնարկել է որոշակի քայլեր վարորդներին առավել մատչելի եղանակով տեղեկացնելու իրենց հասցեագրված վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրությունների մասին։ Դրա վառօրինակ է ամիսներ առաջ ներդրված համակարգը, որով վարորդը տուգանքի մասին կարող է տեղեկանալ մեյլով։ Ճանապարհային ոստիկանությունը վարչական ակտերի ծանուցման ոլորտում ունի ևս երկու նորամուծություն, որոնց շնորհիվ վարորդը առավել պարզ ու հարմարավետ եղանակով կտեղեկացվի իր խախտման և դրա հետևանքով կայացված որոշման մասին։ Եվ այսպես, մայիսի 24-ից արդեն գործում է ճանապարհային ոստիկանության տեսա և լուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտումների գործերով կայացված որոշումների վերաբերյալ ծանուցումները կարճ SMS հաղորդագրությունների միջոցով ստանալու համակարգը։ Համակարգը ինձ ենթադրում է գրանցում նախ առաջին հերթին, այսինքն անձը, որպեսզի կարողանա ծանոթությունները ստանալ կարճ հաղորդագրության միջոցով, պետք է իր տրանսպորտային միջոցի տվյալները գրանցի համակարգում։ Դրա համար անհրաժեշտ է 10:41 կարճ հեռախոսահամարին ուղարկել տրանսպորտային միջոցի հաշվառման համարանիշի սերիան համարը և տրանսպորտային միջոցի հաշվառման համարանիշը առանց որևէ միջակայքի, և եթե տվյալները լրացված են ճիշտ, ապա համակարգը ստուգում է դա և հայտնաբերելով այդ տվյալների զույգը ճանապարհային ոստիկանության էլեկտրոնային ռեգիստրում, ուղարկում է հետադարձ պատասխան, որ համակարգը գրանցել է տվյալ հեռախոսահամարը և այսուհետև ծանոթությունները կստանանք նաև կարճ հաղորդագրության միջոցով։ Եթե հետագայում ցանկություն է ունենում հեռախոսահամարի փոփոխություն կատարել կամ դադարեցնել տվյալ հեռախոսահամարին այդ տրանսպորտային միջոցիով կատարված խախտումների մասին ծանոթություններ ստանալ, ապա պետք է նույն 10:41 կարճ հեռախոսահամարին ուղարկել հաղորդագրություն նույն տվյալները, այսինքն հաշվառման համարանիշի սերիան համարը և հաշվառման համարանիշը, ուղղակի սկզբում ավելացնելով լատինատար stop bar-ը։ Արդյունքում, եթե տվյալները կրկին ճիշտ են ուղարկվել, ապա կդադարեցվի համակարգի կողմից այդ հեռախոսահամարին ծանոթությունները ուղարկել, և նոր հեռախոսահամար, եթե ուզում է այլ նոր հեռախոսահամար ստանալ, ապա պետք է կրկին որպես նոր հեռախոսահամար գրանցի ցանկում։ Համակարգը տեղեկացնելու է հաղորդագրությունների մասով անվճար, ուղղակի համակարգում գրանցվելու համար այդ կարճ հաղորդագրությունը ուղարկելը կարժենա 50 դրամ, որ իր մեջ կներառի նաև ավելացված արժեքի հարկը, իսկ այնուհետև բոլոր խախտումների համար ծանոթությունները, որոնք ուղարկեն, դրանք քաղաքացիների համար կլինեն անվճար։ Ծանուսման վերաբերյալ հաջորդ նորամուծությունը փորձնական փուլում է, իսկ հունիսի 5-ից կգործարկվի պաշտոնապես, և վարորդները հնարավորություն կստանան տեսա և լուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտումների գործերով կայացված որոշումների ծանուցումները ստանալ Telegram բջջային հավելվածի միջոցով։ Այստեղ ևս պետք է իրականացնել գրանցում, այսինքն ներբեռնել բջջային հեռախոսի մեջ այդ Telegram բջջային հավելվածը և այնտեղ ընտրել Road Police Bot ենթահավելվածը, որը հենց նախատեսված է ճանապարհային ոստիկանության խախտումների ծանուցման համար։ Այնուհետև պետք է ընտրել գրանցել նոր մեքենա հրահանգը և ներանցել տրանսպորտային միջոցի հաշվառման համարիշի սերիան և համարը և հաշվառման համարիշը համապատասխան տեղում։ Նշենք, որ թեև օրեր են, ինչ իհայտ են եկել այս նորամուծությունները, բայց արդեն մոտ 3000 վարորդ գրանցվել են և իրենց կատարած խախտումների մասին տեղեկանում են SMS կարճ հաղորդագրությամբ։ Ճանապարհային ոստիկանությունը բարեփոխման գործընթացում է և պարբերաբար իրականացնում է նորամուծություններ ծառայությունները առավել պարզ, մատչելի, հասկանալի դարձնելու ուղղությամբ։